20-րդ դարում հակաբիոտիկները հեղաշրջում մտցրեցին բժշկության մեջ եւ պատվաստման հետ տարբեր հիվանդություններ վերացրեցին։ Սակայն հակաբիոտիկների արդյունավետությունն ու մատչելիությունը գերօգտագործման հանգեցրին։ Սկսեցին արագորեն ի հայտ գալ հակաբակտերիալ նյութերի դեմ դիմադրողականության պոշտված մանրեներ։ Հարցի լրջությունը դրդեց առողջապահության համաշխարհային կազմակերպությանը դասակարգել հակաբիոտիկային դիմադրողականությունը որպես լուրջ խնդիր, որն այլևս ոչ թե կանխատեսում է ապագայի համար, այլ տեղի է ունենում ներկայումս աշխարհի բոլոր ծայրերում եւ ունի հնարավորություն ազդելու բոլոր տարիքային խմբերի վրա։ Ունենք բավականին բարդույթներ, այսինքն միկրոօրգանիզմներ, շտամեր միկրոօրգանիզմների մուտացված, ուրեմն իրանց կառուցվածքով, որոնց վրա ընդհանրապես անտիբիոտիկի կիրառությունը չի ազդում։ Օրինակ ունենք միկրոօրգանիզմներ, որոնք ունեն լրացուցիչ, բացի իրանց բջաթաղանթից, լրացուցիչ պաշտպանիչ թաղանթ, որը որ չի թողնում անտիբիոտիկի, ուրեմն ազդեցությունը, հա, ուղղակի ներթափանցում է անտիբիոտիկի տվյալ միկրոօրգանիզմի վրա, ընդհանրապես ազդեցություն չունի։ Վերջին հակաբիոտիկը, նոր հակաբիոտիկը սինթեզվել է 1990-ական թվականներին, դրանից հետո նոր հակաբիոտիկներ չեն սինթեզվել եւ արսենալը գրեթե սպառված է, եթե այս տեմպերով շարունակվեն չարաշահումները 2050 թվականին մենք այլևս հակաբիոտիկ չենք ունենա նշանակելու եւ չգիտեմ կկանգնենք կատաստրոֆայի կրախի առաջ։ Հայաստանում կդադարեցվի հակաբիոտիկների ազատ վաճառքը։ Նպատակն այն է, որ բարձրացվի հակաբիոտիկների նկատմամբ իրազեկվածության մակարդակը, ինչպես նաև վերջ տրվի ինքնաբուժությանն ու անհարկի կիրառմանը։ Այս խնդիրը լուծումը կունենա նման ճանապարհով եւ արդեն բոլորս է գիտենք, որ առողջապահության նախարարությունից էլ արդեն մենք ունենք, ուրեմն, այս դեղորենքների փոփոխություն, որ պետք է լինի դեկտեմբեր ամսից Հայաստանի Հանրապետության բոլոր դեղատներից անտիբիոտիկների հակաբիոտիկների բաց թողումը միայն բժշկի դեղատոմսով։ Բնականաբար սա կբերի նրան, որ հիվանդները չեն կարողանա իրենցով ձեռք բերել անտիբիոտիկը օգտագործել եւ սխալ ուրեմն կիրառությունը եւ այն կանոնակարգը կխախտվի, ինչը որ իրան կարել են մինչեւ հիմա։ Վիրուսային հիվանդությունների պարագայում հակաբիոտիկների ընդունումն անթույլատրելի է։ Բժիշկները կոչ են անում անգամ աննշան թվացող հիվանդությունների դեպքում դիմել մասնագետի։ Փոփոխ կային մասենք ունենում, այո։ Բայց տեղյակ եք դրա վնասակար հատկությունները։ Իհարկե տեղյակ ենք, սնգային հիվանդություններն են շատ անում։ Ու իմանալով օգտագործում եք։ Դե ճարահատված օգտագործում ենք, որ այդ վիրուսներից բրզնենք։ Երբ որ տակությունը չի իջնում, այդ ժամանակ աշխատում ենք քիչ տալ, ինչքան հնարավոր է։ Արդեն ինքան ենք բժշկի դիմի, արդեն գիտենք, մենք էլ գիտենք, ինչ պետք է անել։ Ես եմ վերցնում, օգտը վերցնեմ, բանաս։ Զանգում են, ես երեխեն մի քիչ հազում է, ես օգտագործել եմ ամպիցիլին եմ տվել։ Ու արդեն բժիշկը անելանելի դրության մեջ է մտնում։ Ինչ գիտի ինչ անի։ 3 օր արդեն խմացրել է տվյալ տեղը։ Դա թե չտա, չտալնել է սխալ, տալնել է սխալ։ Մանավանդ շնչական ինֆեկցիաների ժամանակ, որոնք հիմնականում պայմանավորված են լինում վիրուսներով, հակաբիոտիկները ոչ մի ազդեցություն չունեն։ Սուր շնչական հիվանդությունները իրենք իրանց լավանում են։ Իհարկե որոշակի բուժումների սիմպտոմատիկ ավելի շատ բուժում տանելով նրանք կարող են լավանալ եւ պետք է պարզապես հսկվի բժշկի կողմից։ Անտիբիոտիկների կայունության դեմ պայքարի ռազմավարությանը առողջապահության նախարարությանը աջակցում է World Vision բարեգործական կազմակերպությունը։ World Vision Շիրակի մարզի ծրագրերի միջոցով իրականացվում է բժիշկների եւ հանրության իրազեկում անտիբիոտիկների սխալ կիրառության հետևանքների վերաբերյալ։